Մարտի 2-ին մեր նկարահանող խումբը մեկնեց ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժին, բացահայտվել էր մաքսանենգություն։ Հասանք այն պահին, երբ ոստիկանները մեկիկ-մեկիկ հաշվառում ու գրանցում էին սեղանին փրված զարդեղենը։ Կային նաև փաթեթներ, որ դեռ չէին բացվել։ Փաթեթների վրա պարզորոշ կարդացվում էին անուններ։ Ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս ոստիկանության գծային բաժին բերման է ենթարկվել Երևան Կրասնադար չվերթի բորտուղեկցորդուհի Լուիզա Եղիազարյանը, որի ձեռքի պայուսակի միջից հայտնաբերվել է թվով 6 հատ փաթեթներ, որոնց միջից հայտնաբերվել է մեծ քանակությամբ ոսկյա զարդեր թանկարժեք քարերով։ Ըստ Լուիզա Եղիազարյանի, նա պետք է թանկարժեք իրերը առանց մաքսային հսկողության տեղափոխեր Կրասնոդար և հանձներ տերերին։ Հարցին այդ ծառայության համար պարգևավճար խոստացել էին, Եղիազարյանը դժվարացավ հայերեն պատասխանել։ Ոչ միայն խոստացել, այլև տվել էին $400, ընդհանուր քաշով 1 կիլոգրամ 285 գրամ զարդեղեն նարգրավվել և ուղարկվել է ապրանքագիտական փորձաքննության, կատարվում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 1-ից 2-ը Հանրապետությունում արձանագրված գողության 9 դեպքից բացահայտվել է 3-ը, մարմնական վնասվածք հասցնելու 8 դեպքից 7-ը, իսկ խարդախության 5 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3 և գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 2 մարդահավել է, 14-ը ստացել տարբեր աստիճան մարմնական վնասվածքներ։ Մարտի 1-ին ժամը 18:30-ի սահմաններում Volkswagen Vento մակնիշի ավտոմեքենան Երևան-Սևան ճանապարհի 41-րդ կիլոմետրին բախվել է ճամփեզրի ծառին, ինչի հետևանքով 3 ուղևորները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է քննություն։ Մարտի 1-ին ժամը 21-ի սահմաններում Mitsubishi Pajero մակնիշի ավտոմեքենան Երևան-Այնթափ Արտաշատ ճանապարհի 6-րդ կիլոմետրին բախվել է Deonexia և Ford Transit մակնիշի ավտոմեքենաների, ինչի հետևանքով Ford Transit-ի վարորդը և ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է քննություն։ Փետրվարի 27-ին կեսգիշերն անց Արտաշես Խաչատրյանը զբոսնում էր ծանոթուհիներից մեկի հետ։ Ցուրտը զբոսանքին չէր խանգարում, խմած էին։ Հասան Արցախի փողոց, որտեղ ավտոկայանատեղիում Արտաշեսը գազել մակնիշի մի մեքենա նկատեց, մոտեցավ, դուռը բացեց, բանալին վրան էր, այդ հաջողությունը շրջանցել չէր կարող, այնպես որ ծանոթուհու հետ զբոսանքը շարունակեց գազելով։ Ծառայություն են կատարում Արցախ փողոցում, որի ժամանակ նկատեցին գազել մակնիշի մի ավտոմեքենա, որի վարորդը մեզ կասկածելի թվաց, կարողացավ փաստաթուղթ ներկայացնել, որի հետևանքով մենք իրեն բերման ենթարկեցինք ոստիկանության Էրեբունու բաժին։ Ոստիկանության Էրեբունու բաժնում Արտաշես Խաչատրյանը կատարվածը մանրամասնելով ասաց, թե ծանոթուհու ինքնազգացողությունը հանկարծ վատացել էր ու որոշել էր նրան հիվանդանոց հասցնել, իր ասելով հետո մեքենան պետք է վերադարձներ ավտոկայանատեղ։ Ոստիկանության Էրեբունու բաժնում Արտաշես Խաչատրյանը ընդունել է իր կողմից գազել մակնիշի ավտոմեքենա փախցնելու հանգամանքը, որի կապակցությամբ նախապատրաստում են նյութեր։ Հերթապահ մասի տեսախցիկը կրկին շրջեց Երևանի փողոցներում, արձանագրելով երթևեկության կանոնների ակնհայտ խախտումներ։ Նկարահանված տեսանյութերի հիման վրա ճանապարհային ոստիկանության կողմից կայացվելու են որոշումներ տրանսպորտային միջոցների իրավախախտում կատարած տերերին կամ դրանք վարող անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։
Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունը հայտարարում է ընդունելություն ենթակա ստորաբաժանումներում ծառայության անցնելու համար։ Դիմել կարող են Հայաստանի Հանրապետության մինչև 30 տարեկան այն քաղաքացիները, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, տիրապետում են հայերենին, ունեն միջնակարգ կրթություն, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստակամությամբ համապատասխանում են ոստիկանության ծառայողին ներկայացվող պահանջներին։ Ծառայության պայմաններին կարելի է ծանոթանալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության կադրերի բաժնում, հասեն Երևան, Խորենացու փողոց 217, հեռախոս 57-02-74։ Դիմողները պետք է ներկայանան անձնագրով, զինվորական գրքույկով, ատեստատով կամ դիպլոմով։